հավաքածած ու կուզեմ միասին նայենք Եսայի մաշկարարության 22-րդ գլուխը։ Եսայի մաշկարարության 22-րդ գլխի մեջ մենք կտեսնենք մի անպատկան, որ նրա Սուրբ Հոգին հետաքրքիր ձևով ուզի ուշադրությունը ստանալ հետևյալի վրա, որպեսզի այլակերպորեն նայեն այս պատկանին։ 22-րդ գլուխ 15-21-րդ խոսքերը, ես 15-ից չեմ կարդա, բայց 15-րդ խոսքի մեջ մենք կտեսնենք Աստված ինքը մաշկալեի միջոցով խոսա Սեբնայի անունով մի հատ պալադական վերակացուի հետ։ Սեբնան ինքը պալադի վերակացուն էր, Իսրայելի ժողովրդի թագավորական պալադի վերակացուն էր, ու իրա մասին խոսա հետևյալով, իր ժամանակ եկել է Աստված իրան մի հանեց առավությունից, Աստված իրան հանելով մեկ նոր բան դեմ է ինչու ամաշկանել, որովհետև Սեբնան Աստծո առաջ հաջելիչ էր, ու խոսքերի շարունակության մեջ, երբ որ մենք առաջ կուկանք մեկ հանի համար, մենք կտեսնենք Սեբնայի անգումը, որի վրա Աստված ուղղակի խոսա, ու 15-րդ խոսքից մենք կկարդանք, և ես քեզ մերժեցի քո պաշտոնից, և նա պիտի քեզ խորտակե քո կարնաստեղից։ Մենք կտեսնենք Սեբնան, որ այդ թագավորական պալատի վերակացում էր, Աստված իրան կմերժե իր պաշտոնից։ Ու անմիջապես շարունակության մեջ մենք կտեսնենք այն հաջորդ օրին, ու մասին Աստված խոսա. Եվ այն օրը կլինի, որ կկանչեն իմ ծառային, Քեղկյայի որդի Եղյակիմին, և նրան կհակցնեմ քո պատմությանը, և քո կոդին նրան կկապեմ, և քո իշխանությունը կտամ նրա ձեռքը, և նա հայր կդառնա Երուսաղեմի բնակիչների և Հուդայի համար։ Դե հետաքրքիր, երբ որ ես պատմությունը կարդացի մինչև առաջ շարժվելը, սկսեցի տեսնել հետևյալը, Աստված մեկին կփոխարինեմ մեր ուրիշով։ Ու անգամ երբ որ ամենք վերցնենք, մենք կտեսնենք հին գդակարանի, նոր գդակարանի բաժանումը, որ նրա տեղի ունեցավ, Աստված ինչ որ մի բան փոխարինեց մեկ ուրիշով նյալ բանով։ Աստված իր ժողովրդին, իր խոստացած, իր անգրված ժողովրդին, իր անունը իր ժողովրդի վրա երկրադրել էր, Աստված կարծես թե այդ ժողովրդին փոխարինեց ամբողջ աշխարհի բնակիչներով։ Մենք կտեսնենք Աստված ինքը այդ պալադական վիճակը, փարսեցիական, քահանական այդ վիճակը, որ նրա ծանրացել են, իրան պալադի ծառայողներ էին, Հիսուսը ինքը փոխարինեց, խոսալով այն մասին, որ ինքը կկանչեմ մեկ ուրիշին, ով որ իմ ժողովրդից համար հայր կդառնա։ Ու կոնկրետ Հիսուսի ծառայության ժամանակ մենք կտեսնենք Հիսուսը մերժեց փարսեցիներին իրաց կերձավորության համար, մերժեց սադուկեցիներին իրաց կերձավորության համար, ինչու համար, որովհետև իրանք ճիշտ իրանց աստվածային դիրքի մեջ չէին, բայց հանկարծ ինքը կանչեց Պետրոսին ու Հովհաննեսին, հանկարծ կանչեց մեկ ուրիշին, որի համար որոշեց իր պատմությանը հակցնել, ու շարունակության մեջ մենք կտեսնենք Դավիթի տան բանալիները դա։ Ու այդ աշխիս ձևով մենք սկսենք բացահայտել, Աստված մերժել է այն մարդկանց, ովքեր կերձավորության կապրին, բայց Աստված կանչել է մեր ամեն մեկին իր ներկայության պատմությանը հակցնելու համար, որպեսզի թագավորության բանալիները դա։ Մենք կտեսնենք հետաքրքիր ձևով առաջինի անունը, առաջի կետի անունը, որ ես տրել եմ, կանչվածություն է, Աստված կանչել է մեր ամեն մեկին, Աստված մերժել է շատերին, բայց Աստված կանչել է մեզի, Աստված մերժել է շատերին իր ծառայության մեջ, բայց Աստված կանչել է այստեղ կնվող ամեն մեկին ու կանչել է, որովհետև նպատակ ունի, որպեսզի իր ժողովրդի համար հայր լինենք։ Ու սա իրականում Աստծո կանչն է, որի մեջ մենք ամեն մեկս ուղղակի մտնելու կարիք ունենք։ Ու կուզենամ կարդամ 22-րդ համարը, որ նրա խոսա Եղիկյամի մասին, ում նոր պատմության կհակցնե, իշխանություն է տալիս, որպեսզի Երուսաղեմի բնակիչների վրա ու Հուդայի տան վրա հայր լինի, ու 22-րդ համարից և Դավիթի տան բանալիները կտնեմ նրա ուսին, որ նա բանա և ոչ ոք չկարողանա փակել, և նա փակի և ոչ ոք չկարողանա բացել, և նրան կպնդացնեմ բևեռի պես մի հաստ տեղում, և նա փառած աթոռի պես կլինի իր խորտան համար։ Մենք կտեսնենք հզոր խոստումներ, որ նրա Աստված ինքը տալիս է իր կողմից կանչված ժողովրդին, որ այսօր մենք ամեն մեկն ենք։ Աստված ինքը խոսում է մեր ամեն մեկին, ինքը տալու է բանալիներ, որպես այդ բանալիներով մենք փացենք
ու ոչ ոք չկարողանա գործել։ Գիտեք, իրականության մեջ այս աշխարհի նպատակը, այս աշխարհի օտի իշխանի սատանայի նպատակը ուղղակի կողբելն է յուրաքանչյուր դուրս մարդկանց համար։ Մարդկանց հաջողությունը կողբելն է, օշնությունը փակելն է, մարդկանց դեպի անեսք ու դատապարտություն տալելն է։ Բայց մեր Աստծո նպատակը հետերյալն է, Աստված մեր ամեն մեկին կանչել է ու մեր ամեն մեկին ինքը տալիս է բանալի, որով որ երբ մենք փակեցինք, այլևս ոչ ոք չի կարող փակել։ Երբ մենք փակեցինք, այլևս ոչ ոք չի կարող փակել, անկամ Սատանան իր ամբողջ ծորությունով չի կարող, որովհետև այս բանալիները թակավորության բանալիներն են, Դավիթի տան այն բանալիներն են, որ նրա Աստված ինքը տալիս է իր կողմից կանչված ժողովրդի համար։ Ու մենք ամեն մեկս կանչված ենք այդ բանալիները ունենալու, ու այդ բանալիներով փակելու եւ փակելու։ Ու ամենակարևոր խոսքերից մեկը, որտերը մեզ կհաստատեն բեմի վրա, որը երբեք մենք չենք շարժվի, այսինքն անսասան կդառնանք, ինքը կհաստատեն բեմի վրա, որը ոչինչ մեզ չի կարող խորդակել, այսինքն սա Աստծո գերագույն նպատակն է, որ նրա մենք տեսնենք իր կողմից կանչված յուրաքանչյուրի համար։ Գիտեք, շատ ու շատ անգամ մենք քրիստոնյաներս, որ կանչված ենք իր կողմից, մերժվել են մարդիկ, մերժվել են ասկերը, բայց Աստված շնորհք է երեք անջերում ես, ու մենք էլ առակյալների պես արձագանքել ենք իրան։ Շատ անգամ մենք շարունակենք ապրել վախերով, ապրել տագնապներով, բայց Աստծո խոստումը հետևյալն է, որ Աստված քեզ հաստատել է բեմի վրա, Աստված քեզ իշխանություն է տվել, ու այդ իշխանությունը ինքն ունի զորություն բացելու եւ փակելու, որ ոչ ոք այլևս ոչ մի բան չի կարող տեղաշարժել ու փոխել։ Ամեն դու կվերցնես այս իշխանությունը, արդյոք դու կվերցնես այս բանալիները քո համար։ Իհարկե մենք շարունակենք նայել այն ընթացքը, որի մեջ այս բանալիները ունենալու մեջ մենք հաստատվինք։ Գիտեք, երկան այդ կյանքից, որ նորաստեղ գրած է, Եղյակիմի կյանքից, շատ բան չկա հիշադակած Աստվածաշնչի մեջ, բայց մենք կտեսնենք Եղյակիմը ինքը մեկն է, ով որ փոխարինեց այդ սենեգապետին, այդ պալադապետին փոխարինեց։ Մենք կտեսնենք Եղյակիմը ինքը մեկն էր, ով ավելի հավատարիմ էր, ինքը մեկն էր, ով իրականում կփնտրեր Աստծուն, ինքը մեկն էր, ով որ սիրտ ուներ Աստծո ժողովրդին հայրություն ունենալու համար, ու այդ էր պատճառը, որ Աստված վստահեց Դավիթի տան բանալիները իրան։ Գիտեք, շատ ու շատ անգամ, եթե մենք ավելի շատ եսակենտրոն ենք, ավելի շատ ինքնակամ ենք, ավելի շատ մտածենք ինքներս մեր մասին, այս բանալիները մեզ չեն վստահի։ Բայց երբ որ դու ունի սիրտ ուրիշների համար, երբ որ դու հավատարիմ ես Տիրոջ առաջ, երբ որ դու ունի սիրտ իրան ծառայելու, Աստված քեզ ավելի ու ավելի կվստահի իր նպատակների ու իր գործի մեջ շարժվելու համար։ Ու այն դռները, որոնք որ դու կփակես, ոչ ոք չի կարող փակել, ու այն դռները, որոնք որ դու կփակես, ոչ ոք չի կարող բացել։ Ու շատ անգամ մենք մեր աղոթքների մեջ իրականում ունենք կարիք տեսնելու այս զորավոր գործը։ Մենք մեր աղոթքների մեջ շատ անգամ ունենք կարիք մեր աղոթքի աղաղակը Աստծո առաջ լսելի դառնալու։ Մենք շատ ու շատ անգամ ունենք կարիք ինչ որ խնդիրներ, ինչ որ իրավիճակներ փոխելու, բայց շատ անգամ այս ամենը մեր կյանքի մեջ գուցե եւ չի գործե, որովհետեւ մենք ավելի ու ավելի շատ ինքնակամ ենք, բայց Աստծո նպատակն է համաձայնվել հայր լինել ուրիշների համար, համաձայնվել կապել այս իշխի մեջ, ով կհոգա ուրիշների համար, համաձայնվել ծառայել Աստծուն իր ժամանակ քու տաղանդը, քու կարողությունը տնելով հանդերձ։ Ու երբ դու այս վիճակի մեջ ես, իրականում Աստծո օրհնությունը, Աստծո տված իշխանությունը սկսել է քո կյանքի մեջ դրսևորվել, քո կյանքի մեջ իհայտ կա, ինչու համար, որովհետև Աստծո նպատակը քեզ իշխանությունով օծելն է այս երկրի վրա շարժվելու համար։ Ու հաջորդ օրինակը, որ նրա ես վերցրել եմ, մինչև որ հասնենք այն բանալի կետին, բանալի խոսքերին, որ նպատակը սետ է դեր հասնելու, հաջորդ օրինակը ես վերցրել եմ Հռոդի կրկից։ Այդ աշխիրը անցնող շաբաթվա սկզբից իմ մեջս մի խոսք էր դա, Հռոդի կիշկը կարտա, Հռոդի կիշկը կարտա։ Գիտեք, ընտանը 10 րոպե կտևե Հռոդի կիշկը կարտալը, ընտանը 3 գլուխ է 10 րոպե կտևե։ Ես վերցրեցի Աստվածաշունչը, գնացի առանձնացա, նստա սկսեցի կարտալ, կկարտամ բավականին լավ խոսքեր կա, լավ հայտնություններ կա, հետո կսեմ, տես, ո՞րն է այն բանալի խոսքը, ինչ կուզես ասեմ ձեզ։
Ճիշտ կկարտացի, փակեցի, գնացի իմ առօրյայից մեջ կաղոթեմ, կմտածեմ, հադրութան չկա։ Բայց հետո անտատ կմտածեի հրութի հավատարմության մասին, հրութի հավատարմության մասին, հրութի կանչվածության մասին։ Ու կուզենամ ես կանչված լինելու առումով որոշակի հրութի կյանքից որոշակի հատվածներն այն։ Գիտեք, նախ որոշակից եմ, չեմ ուզենա շատ կարտամ, հրութի կրտից ընդամենը 1-2 ամաս կարտամ, բայց պատմությունը նկարագրեմ։ Մեկ ազնավորություն, մեկ իսրայելացի ազնավորություն սովի ժամանակահատվածում կվերցնե իր ընտանիքը ու կպանդխտե Մովաբի երկրում։ Ու Եբրայինքը Մովաբի երկրում կպանդխտե իր կնոջ ու իրան երկու որդիների հետ, ժամանակի ընթացքում որդիները կմեծանան ու կամուսնանան Մովաբացի երկրի աղջիկների հետ, երկուսն էլ կամուսնանան։ Ու այս մաշտը, որ իր կնոջ ու զավակների հետ պանդխտացել էր, կմահանան։ Հետո կմահանան իր երկու որդիները, կմնաս Կեսուրը, Նոեմին և իր երկու հարսները։ Գիտեք, պատմությունը հետաշկիր է, երբ որ դու մտածես ինչու համար այս պատմությունը գրված է Աստվածաշնչի մեջ ու կկոչվի Աստվածաշնչյան կրկերից մեկը, գիտեք, շատ խորիմաստ պատկան կա այս պատմության մեջ։ Մենք կտեսնենք Նոեմին, ով որ կորցրել էր իր ամուսնուն, կորցրել էր իր երկու տղեկին ու իր հարսների հետ էր մնացել, ինքը կորոշի հետ վերադառնալ իր երկիրը։ Ինքը կորոշի հետ վերադառնալ իր երկիրը, որովհետև իր կատարած քայլը սխալ էր։ Ինքը կորցրեց իր ընտանիքը, իր ամուսնուն, իր երեխեքին ու իր հարսներին կկանչեր իր հարսներին սեր ուղակի թողեք ու գնացեք, որովհետև ես իմ երկիրը սուտի դառնամ։ Գիտեք, եթե մենք անգամ վերցնենք ու սկսենք նայել այս հարսների կաշկավիճակը, գիտեք, յուրաքանչյուր ամուսնացող կին ինքը ունի երազանք, ինքը իրանց ամուսնու հետ ապրել են գուցե երկար տարիներ, բայց իրանց երազանքը ինչ օրն է հատվածում ընտանվել էր, ինչ օրն է հատվածում կաղնել էր, իրանք ունեին հուսահատություն, իրանք ունեին չկատարված երազանքներ, ու անգամ իրանք ունեին իրավունք Նոեմիից հեռանալու, որովհետև այլևս իրանց ամուսինները չկային։ Բայց հրութի կրտի առաջի կրտի 16-րդ համարը, երբ որ Նոեմին ինքը կստիպե իր հարսներին հեռանալ, հարսներից մեկը ուղղակի իրան հրաժեշտ է տալիս ու հեռանում է, բայց 16-րդ խոսքի մեջ մենք կարդանք հրութի մասին, որի անունով կկոչվի այս գիրքը, և հրութը ասաց. «Ինձ մի ստիպի, որ քեզ թողնեմ և քեզանից ետ դառնամ»։ Որովհետև ուր որ գնաս գնալու են, և ուր որ մնաս մնալու են, և քո ժողովուրդը իմ ժողովուրդն է լինելու, և քո Աստվածը իմ Աստվածն է լինելու, և ուր որ մեռնես, ես էլ կմեռնեմ այնտեղ ու կթալվեմ այնտեղ։ Գիտեք, հրութի մասին, երբ որ ես կմտածեմ, երբ որ ինքը ամուսնացել է իսրայելի տղա, իսրայելացի տղայի հետ, ինքը կգիտակցեր, ինքը ուխտի մեջ է մտել մի հատ ազգի հետ, ինքը ուխտի մեջ է մտել մի հատ ազգի ներկայացուցիչի հետ, ու անգամ երբ որ իր ամուսինը չկար, ինքը հավատարմորեն կպահե իր ուխտը։ Գիտեք, իրականում մի հատ դառնացած կյանքով էր, որ ինքը անցավ, իրականում դժվար իրավիճակներով անցավ, ինքը ուղղակի կհայտարարե, քո Աստվածը իմ Աստվածն է, ու ինքը գիտակցեր իր ամուսնու Աստվածը իր Աստվածն է, թեև այլևս չկա իր ամուսինը, բայց միևնույն է իր ամուսնու Աստվածը իր Աստվածն է, ու ինքը այդիսկ հավատարմությունով կշարունակի առաջ շարժվել, ինքը կորոշի չթողալ Նոեմին, ինքը կորոշի մինչև էլ գնալ այն ուխտի մեջ, որ նրա Տերը ունի իր համար։ Գիտեք, շատ կարևոր է, երբ որ մենք ուզենք Աստված մեծ իշխանությունով ոծե մեզի, կարևոր է հավատարմությունը։ Իսկ հավատարմությունը կփորձվի այն ժամանակ, երբ որ իրավիճակները մեր ուզածի պես չեն, իրավիճակները ցանկալի չեն, բայց մենք հավատարիմ ենք, մեր աղոթները չեն պատասխանվել, բայց մենք հավատարիմ ենք, մեր երազանքներն ու սպասումները չեն արտարացվել, բայց մենք հավատարիմ ենք, որովհետև այս հավատարմությունից հետո Աստված ուղղակի մեծ օգնություն ունի մեր համար, ու մենք կտեսնենք հրութը, որ այս որոշումով գնաց դեպի Երուսաղեմ, գնաց դեպի Հուդայի երկիրը, մենք կտեսնենք իրավիճակները սկսեն փոխվել, իրավիճակները սկսեն իր կյանքի մեջ փոխվել, ու Հուդայի երկրից մի ամազնավորություն, ով որ հետագայում կդառնա իր ամուսինը, մենք կտեսնենք հրութի համար հետևյալ հայտարարությունն է անում, որի մեջ իրականում խորիմաստ մտքեր կան, և Պողոսը պատասխանեց նրան և ասաց. «Քո մաշտու մեռնելուց հետո
դու ինչպես որ քո սկեսուրին արել ես, բոլորն են պատմել են ինձ, եւ ինչպես քո հորը եւ քո մորը եւ ծնած երկիրը փողեցիր եւ եկար այն ժողովրդի մոտ, որին առաջ չէիր ճանաչում, քո կորսկի փոխարեն Տերը հատուցեք ես, եւ քո բարսկը Իսրայելի Տեր Աստծո կողմից առատապես տրվի, որովհետեւ դու եկար, որ նրա թևերի տակ հովանավորություն կտնես, որն էր հրտի քալունը պատակը։ Ինքը գրել է, որ ճիշտ չուներ, ինքը գնում էր մեր ազգի մեջ, որին չես ճանաչում, բայց ինքը ուղղակի գնաց Աստծո թևերի տակ հովանավորություն կտնելու համար։ Ինք իրան դրեց են աստվածային ծածկոցի ներկո, են մելոնի աստծո ծածկոցի ներկո, իր ամուսնու աստծո ծածկոցի ներկո, ու այդ պատճառով է սոխնությունները փոսը խոսա իր կյանքի մեջ։ Մենք հրուտինք տեսնիք մի ահավադարության օրինակ, մենք տեսնիք այն բանալիները, որ Տերը կհանձնի այդ բանալիները, կարևոր է հավատարմությունը, որի մեջ ուղղակի մարդը ինքը կկապնի, որովհետև այս հավատարմությունը ունենալուց հետո Աստված այլ ու այլ ավելին կվստահե մարդուն։ Գիտեք, իրականության մեջ, եթե մենք վերցնենք, ինչու համար մահացավ հրուտի ամուսինը մելոնը, ինչու համար մահացան են մյուս տղաները, գիտեք, պատճառները մենք չենք կարող գտնել Սուրբ Գրքի մեջ, բայց մենք կտեսնենք նա Աստվածային ու հավատարիմ դիր։ Մենք իրականում մեր կյանքերի մեջ ունենանք դժվարություն, ու շատ անգամ կմտածենք, ինչու համար է այս դժվարությունը, բայց Աստված կուզենա տեսնել այն հավատարմության սերմը, որ նրա քո կյանքի մեջ ծառ կդառնա ու քեզի ուղղակի կառաջնորդե քո օգնությանդ մեջ։ Ու երբ որ այդ հավատարմության սերմը կա մեր պատմության շարունակության մեջ, որը չեմ ուզենա կարդալ, բայց կարգնարկեմ իր մասին, մենք կտեսնենք հետագայում Պողոսը ամուսնացավ Հռոդի հետ։ Ու Հռոդը ինքը մտավ Հիսուսի ազգաբանության մեջ։ Պատկերացրեք մի մովաբացի անձնավորություն, մովաբացի աղջիկ, ինքը եկավ ու Իսրայել ժողովրդի մեջ մտավ Դավիթ թագավորի ազգաբանության մեջ։ Հռոդը Դավիթ թագավորի տատը դարձավ։ Այսինքն մենք կտեսնենք մի հատ հետանոս աղջիկ ինքը մտավ Աստվածային ժառանգության մեջ իր հավատարմության պատճառով, ու իր հավատարմության պատճառով իր շնորհվավ այն բանալին, որը ինքը բացեց ու մտավ իր օշնությունների մեջ։ Ու գիտեք, իրականում շատ կարևոր է մեր կյանքի մեջ, որպեսզի ամեն անգամ, երբ որ դու կկառնես որևէ ընտրության առաջ, դու ընտրություն ես հավատարմությունը, դու ընտրություն կատարես Աստծո առաջ ուղղությամբ քայլելը, որովհետև այս երկրի վրա եղած փոթորիկները իրականում շատ են, բայց քո ճիշտ ընտրության պատճառով դու կշարժվես դեպի քո օշնությունը։ Գիտեք, երբեք գրված չէ Հռոդի տերկրոջ կնոջ մասին, ու անգամ իր անունն էլ հիշատակված չէ, ինքը գնաց նորից խառնվավ իր ժողովրդին, ինքը այս պատմության մեջ ոչ մի հետք չթողեց, իր անունը ճնջվավ պատմության մեջից, բայց Հռոդի անունը մնաց, որովհետև ինքը նախընտրեց Իսրայելի Աստծո ներկայության մեջ հովանավորություն գտնել։ Գիտեք, փոթորիկները իշխան են ու ժեղ լինեն, կարևոր է քո որոշումը նախընտրել Աստծո ներկայության մեջ հովանավորություն գտնել, նախընտրել իր առաջ խոնարհվել ու Աստված օրհներով կօրհնի քեզ և կառաջացնել նպատակների մեջ, որը Տերը ունի։ Եթե մենք անգամ նայենք մովաբացիների ազգաբանությունը, մովաբացիները առաջացել էին Ղովտի սերունդից, որ նրա սխալ ու անաստվածային ճանապարհով այդ սերունդը ստացավ, բայց իրանք որպես մովաբացիներ կային ու Հռոդ էր մովաբացիներից էր, այսինքն մի ամբիղ ճանապարհով առաջացած սերունդ, կրապաշտության մեջ ու մողոքի պաշտամունքի մեջ ապրող մի աղջիկ ճիշտ որոշում կկայացնե ու հավատարիմ կգտնվի Աստծո առաջ, ու ինքը ուղղակի կմտնի Հիսուսի ազգաբանության մեջ, դառնալով Դավիթ թագավորի տադը, մի հատ հետանոս ազգաբանություն։ Ու գիտեք, այս ամենը ճանապարհ է, որ մաշտուն կտանի իր աշխատության մեջ, այս ամենը ճանապարհ է, որ նրա մաշտուն կառաջնորդե ունենալու են իշխանության բանալիները, որով ինքը կբացե ու ոչ ոք չի կարողանա փակել։ Ես տարիներ առաջ լսեցի մի ամասնավորության մասին, որ մոտավորապես կենտանի էրը գործել է 1950-ական թվականներին, 50-ականներից մինչև գուցե 70-ական թվականները, ինքը անգամ գիրք ուներ գրած, որ այդ գիրքը կարտացել էր, գիրքը անգլերեն էր,
ով որ այդ քիչը կարտացել էր միամիտ աչքի վկայություն կբերեր։ Սենքեր ինքան խորը կապրեր աղոտքի մեջ, ու ինքան մեծ իշխանությունով գործեր, որ անգամ պետական այժերը իր առաջը նեկեք հավակացական պատերազմների, մեկը մեկի դեմ պատերազմներ ունենալու հարցով, ու ինքը աղոտել է, ու այդ պատերազմները տեղի չեր ունեցել։ Գիտեք, ես երբ որ լսեցի այդ պատմությունը իրականում Մոսկվա, Բերնի ինքի իշխանություն էր տվել իր մեկ զավակի, ով ուներ թագավորության բանալիները աղոտելու ասկերի համար, աղոտելու որպեսի քաղաքացիական պատերազմ տեղի չունենա, աղոտելու որպեսի ազգը ազգի դեմ վեր չգնա, ու իր աղոտների մասին այդ հսկայական վկայությունները, որ նորակար ինքը մի ատամնշան ասնավորություն էր թվացյալ ձևով, որովհետև ինքը երևացող մեկը չէր, բայց ինքը կկործեր մի հատ մեծ իշխանությունով, ինքը կկործեր թագավորության բանալիները ունենալով, որ նրա երկրի պատմության մեջ իրավիճակներ կփոխի։ Աստված մեր ամեն մեկին կանչել է այս բանալիները, թագավորության բանալիները մեզ տալու համար։ Ու երբ որ մենք էլ հրութի պես, անկախ իրավիճակներից հավատարիմ կգտնվի, անկախ իրավիճակներից մինչև ես կորոշեն կանգնել, անկախ իրավիճակներից կորոշեն շարժվել իր ներկայության մեջ։ Գիտեք, հիմնականում մենք կտեսնենք այսօրվա մարդկանցը, մարդը ինքը կմոտենա Աստծուն, ինքը կմոտենա Աստծուն, բայց այս երկրի դիպվածներից ոչ մեկս ազատ չէ, կան դիպվածներ, կան խնդիրներ, կան դժվարություններ, բայց մարդը շարունակի հավատարիմ կգտնվի, մարդը շարունակի հավատարմությամբ առաջ շարժվի, հետո դերը սկսեք իր անօրինակ, իր բարձրացնել, տալ այդ թագավորության բանալիները, իրականում դարձնել մեկը, ով կկանգնի Աստծո ժողովրդի համար, ու մեր մեջ հարց կառաջանա, ինչու համար ինքը, որովհետև իր դժվարության ժամանակ ինքը հավատարիմ կդնվավ, իր անելանելի վիճակի մեջ ինքը հավատարիմ կդնվավ, անկամ մենք կտեսնենք այն բանալիները, որ նրա հանձնվավ եղյակի մին այն պատմության մեջ նորից իր հավատարության պատճառով էր։ Աստված, երբ որ հին ու նոր գտակարանի փոփոխությունը բերեց, ինքը ընտրեց պարզ մարդկանց, ովքեր հավատարիմ կգտնվեին, ոչ թե ընտրեց կրոնավոր մարդկանց, ովքեր գիտեին Աստծո խոսքը, որոնք կերձավորության մեջ էին ու պալադի մեջ կծառայեին, բայց Աստծո կանքի համաձայն չէ, Աստված ինքը փոխարինեց, գտնելով ու կանչելով պարզ ցնորներին։ Իսկ այսօր մեր ժամանակի մեջ Աստված մեր ամեն մեկին կանչել է իր թագավորության բանալիները վստահելու համար, բայց մեկ հանգրվան ևս կա այդ թագավորության բանալիները ունենալու համար, որի վրա կուզենամ ուշադրություն դարձնել։ Երրորդ հանգրվանը հայտնության հանգրվանն է։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք խոսանք թագավորության բանալիների մասին, մենք մտածենք Աստված մեզի կանչել է ու ամեն բան վերջացավ։ Գիտեք, իրականում Աստված կկանչի, բայց կա ճանապարհ, որի մեջ ընտանալով դու ձեռք կբերես այդ բանալիները։ Աստված հենց սկզբից ինձ ու քեզ օծել է իշխանությունով, բայց այդ իշխանությունը սկսեցը մեր կյանքի մեջ գործել այն ժամանակ, երբ որ մենք այդ հանգրվանները կանցնենք, ու այդ հանգրվաններից մեկ հենց հավատարմությունն է։ Ու երրորդ կետը հայտնության մասին եմ ուզում խոսալ։ Արեք միասին նայենք Մատթեոս ավետարան 16-րդ գլուխ։ Մենք կտեսնենք Հիսուսի ծառայության երկրային ընթացքը։ Այդ ծառայության մի հատ հատվածի մեջ Հիսուսը ինքը ուղղակի հարց կուղե իր աշակերտներին։ Ուզում եմ նայենք 13-րդ խոսքից։ Եվ Հիսուսը դուրս գնաց Ֆիլիպեի Կեսարիայի կողմերը և իր աշակերտներին հարցնում էր և ասում էր. «Մարդիկ ինձ համար ով են ասում, որ մարդու որդին լինի»։ Հետաշկիր է, Հիսուսը մեկ օր իր աշակերտներին ումոշ կանչել էր, ում հավատարմությունները փորձվել էր ու շարունակում էր փորձվել, մեկ օր իր 12 աշակերտին կհարցնե. «Մարդիկ ինչ են ասում իմ համար, ով եմ ես»։ Ու գիտեք, աշակերտների պատասխանը բազմազան էր, տարբեր էր։ 14-րդ գլխի մեջ մենք կարդում ենք, նրանք իր ասացին ոմանք, թե Հովանես Մկրտիչն ես, իսկ մյուսները Եղյան, ուրիշներն էլ Երեմյան կամ Մաշկարեներից մեկը։ Մենք կտեսնենք համենայն դեպս ստեղ 4 տեսակի պատասխան է գրած, բայց Մաշկարեներից մեկը վերջի պատասխանի մեջ մենք կտեսնենք շատ մաշկանց, մենք կտեսնենք շատ Մաշկարեների, այսինքն մեկը գուցե կսեր Եսային է, մյուսը կսեր Եղիսեն է, այն մյուսը կսեր չէ Հովելն է, այն մյուսը կսեր չէ Օքսյան է,
Այսինքն տարբեր մասշտաբ տարբեր կարծիքներ ունեն Հիսուսի համար, բայց Հիսուսի համար կարևոր էր ինչ հայտնություն ունին իր աշակերտները։ Գիտեք, այսօր իրականում Աստծո համար կարևոր է, դու Եբրայերա տան մեջ ես, դու փրկված ես, Աստծո որդի ես, ինչ հայտնություն ունի Հիսուսի մասին։ Որն է քո ունեցած հայտնությունը։ Գիտեք, եթե մենք նայենք հաջորդ համարը, ես կարդամ այդ որոշակի սկսենք այս կետի վրա ուշադրություն դարձնել եւ նրանց ասած, իսկ դուք ով եք ասում ինձ համար թե լինեն։ Գիտեք, ես վստահ եմ, ես հարցը շատ կարևոր է, որ այսօր Տերը կուխեմ էր ամեն մեկին, իսկ ով է Հիսուսը քո համար։ Գիտեք, մեկիդ համար Հիսուսը բարեգործ է, միսիդ համար Հիսուսը բժիշկ է, միսիդ համար Հիսուսը փրկիչ է։ Մենք կարող ենք տարբեր ինչ ունյամանում վերցնել ու սել, բայց կարևոր է ամենակարևոր արդյոք դու ունիս այդ ամենակարևորի հայտնությունը, ու Հիսուսը այսօր ամեն մեկին կհարցնե, ով է Հիսուսը քեզի համար Աշտուր, ով է Հիսուսը քեզի համար Անահիտ, ով է Հիսուսը քեզի համար Կարինե, ով է Հիսուսը ձեր բոլորի համար, ձեր ամեն մեկի համար ով է Հիսուսը, ու կարևոր է ունենալ այս հայտնությունը, ու մենք հանկարծ կտեսնենք այն Պետրոսին, որի մասին ես խոսացել եմ, որ ինքը ակտիվ էր դե ճշմարտության մեջ, դե սխալի մեջ։ Ինքը ինչ ելներ, ինքը նման էր որ այն մեկին, ով որ ինչ ելիքս է ես դե, ես կգնամ, ինձ ուղարկիր, ես կքերեմ, դու ես հրամանդուր, դու վիզը կկտրեմ, մեր մոտ դանակներ կա, մենք քեզի կպաշտպանենք, լեդ ամենը քիչ է, զոնքը չի դեր բժշկել տվավ Հիսուսին։ Այսինքն ինքը մենն էր խառնվածքով, ով որ առաջադեմ ազնվորություն էր ու ամեն ինչի մեջ, սկսել քայլ կատարել, հանկարծ Սիմոնը Պետրոսը պատասխան տվավ եւ ասաց. Դու ես Քրիստոսը, կենտանին Աստծո որդին։ Իրական հայտնությունը, որ ես ու դու ունենք կարիք ունենալու, այն է, որ Հիսուսը Քրիստոսն է, կենտանին Աստծո որդին։ Գիտեք, Հիսուսը բժիշկ է, բայց Աստծո նպատակ ես հայտնությունը չէ որ դու ունենաս։ Հիսուսը բարեգործ է, Հիսուսը ողորմած է, Հիսուսը օրհնող է, ինքը շատ ու շատ անուններ ունի, ինքը խաղաղության Աստված է, հզոր թագավոր է, բայց այս հայտնությունը ամենակարևորն է, դու ես Քրիստոսը, այսինքն այն օձյալ ու մոշտերը ու վարգել է, ու այլևս ուրիշ ոչ մի օձյալ ու Քրիստոսներ չկան, դու ես այն միակը կենտանի Աստծո որդին, ու ամեն մեկիս համար իրականում կարևոր է այս հայտնությունը, բայց կուզենամ մենք որոշակի շեշտ դարձնենք։ Գիտեք, ինչու համար շատ անգամ մենք խորությունով չենք գիտակցել այս հայտնության կարևորությունը, որովհետև մենք ծնվել ենք քրիստոնյա ազգի մեջ ու փառք Աստծո այդ ամենի համար։ Մենք երբ որ ծնվանք հավատքի մասին լսեցին կամեջ պապերը, մեր այրերը, եկեղեցին, մեզի ուղղակի սովորեցրել է Հիսուսը Աստված է, Հիսուսը Աստծո որդի է, ու մենք մեծացել ենք այդ ավանդական հայտնությունը ունենալով։ Ու գիտեք, սիկ ինչովտեղ կխանգարեն մեզ։ Մենք այսօր շատերս գիտենք Հիսուսը Աստված է, ոչ թե այն պատճառով, որ ես ու դու հայտնություն ունենք, այլ այն պատճառով, որ մենք լսել ենք, մեր ավանդությունը մեզ սովորեցրել է այդ մասին։ Ու մենք գիտենք Հիսուսը Աստված է, բայց ուրիշ բան է ունենալ անձնական հայտնություն։ Ուրիշ բան է ունենալ անձնական հայտնություն, որ Հիսուսը Քրիստոսն է, կենտանի Աստծո որդին։ Մեր ավանդական հայտնությունները իրականում մեր կյանքերը չեն կարող փոխվել, ու այդ է պատճառը այս հայտնության պակասը մեզի թույլ չի տալիս Աստծո տված թագավորության բանալիները ուղղակի կործացել, որովհետև իմ ու քո ունեցած հայտնությունը շատ դեպքերում ավանդական ծիսական հայտնությունն է։ Եթե այսօր անգամ դրսի մարդուն հարցնես, օրինակի համար ինքը դուրսն է, ինքը կապչունի ավատի է, ինքը երբեք Աստծո խոսքը չի կարտացել, բայց ինքը ավանդությունից իր անդամիկից լսել է, եթե դու իրան հարցնես ով է Հիսուսը, եւ Հիսուսը, Հիսուսը Աստված է, Հիսուսը Աստծո որդի է, ինքն էլ գիտե այդ կանը, բայց իր կյանքը փոխված չէ, իր կյանքը նորոգված չէ, ինքը չի ծառայել Աստծուն, բայց ինքը ունի ավանդական հայտնություն, բայց մենք կտեսնենք Հիսուսի նպատակը ոչ թե ավանդական հայտնությունն էր, այլ իրական հոգու հայտնությունն էր, եւ Հիսուսը պատասխան տվավ եւ ասաց նրան. «Երանիք է Սիմոն Հովնանի ոշտի, որովհետեւ մարմինը եւ այրունը չհայտնեց քեզ, բայց իմ Հայրը, որ երկնքում է»։ Աստծո նպատակն է, որպես մենք ունենանք հայտնություն, ոչ թե մեր ավանդությունից ու սովորությունից ելնելով, այլ Աստծո հոգուց ունենանք այդ հայտնությունը։
կուզենամ 3 համարի ուշադրություն դարձնել։ Ինչը կփաստե մեր կյանքերի մեջ, որ դու ունիս այդ հայտնությունը, որ Հիսուսն է Քրիստոսը կենդանի Աստծո որդին։ Մենք երբ որ գնայինք Աստծո խոսքին, մենք կգտնինք պատասխան։ Գործ կառակելով ծուցիորդ գլխի մեջ, երբ որ Փիլիպոս ավետարանիչը մոտեցավ կանդակը Թակուհու կանձապետին ու սկսեց իր այդ ավետարան խոսալ, իր այդ Հիսուսի մասին խոսալ, մենք կտեսնենք մի կարևոր քայլ կար, որ նրա Փիլիպոսը հարցրեց այս կանձապետին մինչև իր մկրտելը, գործ կառակելով 8-րդ գլուխ 37-րդ համարը. Եվ նրան ասաց Փիլիպոսը, եթե բոլոր սրտիցդ հավատում ես, կարելի է, եւ նա այդ պատասխանեց եւ ասաց, հավատում եմ, թե Աստծո որդին է Հիսուս Քրիստոսը։ Գիտեք, մենք կտեսնենք այդ կարևոր կետերից մեկը, թե արդյոք դու ունիս Հիսուս Քրիստոսի հայրությունը, այն ամբողջ սրտից հավատալու է։ Եթե բոլոր սրտիցդ հավատում ես, այս ներքինին, երբ որ ուզեցա Փիլիպոսը իրան մկրտե, Փիլիպոսը իրան հարցրեց, եթե բոլոր սրտովդ կհավատաս, որ Քրիստոսն է Աստծո որդին կմկրտե, գիտեք, այս բոլոր սրտի մեջ նա կարևոր բան կա, ինչու համար ամբողջական, ինչու համար բոլոր, ոչ թե սրտի մեկ անկյունում, ոչ թե համեքիչում կհավատամ, լսել եմ Պավելիցս, այլ ամբողջական քո սրտովը, եթե դու կհավատաս, որ Հիսուսն է Քրիստոսը, հենց այդ է իրական հայրությունը։ Այսինքն առաջի կետի մեջ մենք տեսանք մաշտ օբորանի Քրիստոսի Աստծո որդի լինելու հայրությունը, Աստծո հոգուց ու ոչ թե ավանդությունից կամ եկեղեցուց լսած կամ ինչ որ մեկը իրան փոխանցել է, ինքը ամբողջ սրտով կհավատա։ Գիտեք, եթե մենք խոսանք հավատքի մասին, շատ ու շատ անգամ մեր կյանքերի մեջ մենք սկսենք բացահայտել անհավատություն, սկսենք բացահայտել երկմտություն, բայց Աստծո խոսքը խոսա ամբողջ սրտից հավատալու մասին։ Ու երկրորդ բանը, որ նրա կապացուցը, որ մենք կհավատանք Հիսուս Քրիստոսի հայրությանը արդեն գործողության մեջ է։ Տեսեք, սրտի դիշքը հետևյալն է, եթե ես ցանկացած մեկից հարցնեմ, այո, ես կհավատամ, Հիսուսն է Աստծո որդին, չէ, ես ունիմ հայրություն, Հիսուսն է Աստծո որդին, դες դու կգայես այդ մասին, ոչ թե հայրություն ունիս Աստծո, ու դու կարող ես ինձ համոզել, ես եկի վստահ եմ, ես ու կհավատամ, բայց հաջորդ հայրությունը գործի մեջ է, որը որ ակուզենամ ամեն մեկը ցեզի նայել, գործ կառակելով 3-րդ գլուխ 20-րդ խոսքը, երբ որ Պողոս առաքյալը ապաշխարել էր, ապաշխարելուց հետո լծվել էր Սուրբ Հոգով 5-րդ գլուխի մեջ այդ մասին խոսա, 18-րդ համարի մեջ իր աչքերը կբացվի, ինքը կլծվի Սուրբ Հոգով, 15-րդ համարի մեջ ինքը կզորանա, ու ինքը Դամասկոսի մեջ կունենա աշակերտներին, ու 20-րդ խոսքը հետևյալ է. Եթե դու կհավատաս, որ Հիսուսն է Քրիստոսը, 20-րդ խոսքի մեջ Պողոսը հավատացել էր, որ Հիսուսն է Քրիստոսը կենդանի Աստծո որդին, գիտեք, Պողոսը նախկինում փարսեցի է, Պողոսը նախկինում պատկանել է կերձավորության համայնքին, բայց այստեղ վերափոխում ինքը կարելի Աստծո հետ հանդիպում ունենալուց ու որպես հավատքի իրական հավատքի դրսևորում ու հայրություն, 20-րդ խոսքի մեջ հետևյալն ասում, եւ շուտով ժողովարաններում Քրիստոսին քարոզեց, սա է Աստծո որդին։ Մարդ, ով որ ունի հայրություն, Հիսուս Քրիստոսն է կենդանի Աստծո որդին, ինքը քարոզը, ինքը կվգայե։ Մարդ, ով որ ունի հայրություն ավանդությունից ելնելով, ինքը ուղղակի քրիստոնյա է, բայց մարդ, ով որ ունի հայրություն հոգուց, ինքը չի կարող այդ հայրությունը չբաժնեցնել, ինքը չի կարող տեսնել մեկին, ով որ հիվանդության մեջ է, տկարության մեջ է, խնդրի մեջ է, ինքը չի կարող հանդիպել մեկին ու անտարբեր ասնել իր կողքով, այլ ինքը սկսել է խոսալ, Հիսուսն է Քրիստոսը կենդանի Աստծո որդին, Հիսուսի մոտ է քո փրկությունը, Աստված քո համար փրկության ծրագիր ունի, Աստված քեզի կանչել է փրկության համար, ու Պողոսը, ով որ անմիջապես Աստծուց ու Տիրոջ Հոգից ունեցավ այդ հայրությունը, ինքը չկարողացավ դատարանստել։ Գիտեք, ինքը ամենաշատը գիտեր քահանաների ու փարսեցիների մտադրությունը, որ անգամ իրան ուղարկել են քրիստոնյաներին հալածելու, բայց անգամ հալածվելու վախը իրան չկարողացրեց։
մահվան վախը իրան չկառնեցրեց, որովհետև հետո մենք կտեսնենք դուրս եկան իրա դեմ իրան սպանելու, ու անգամ Դամասկոս քաղաքից իրան պարսպի վրայի զամբյուղով կիճծնեն, որպեսզի ինքը փախնի, մարդիկ կհետապնդեն իրան սպանելու համար, բայց ինքը չվախեցավ քարոզելուց, որ Հիսուսն է Քրիստոսը կենդանի Աստծո որդին։ Հոգուց եկած հայտնությունը քեզի դատար չի տա։ Եթե իրականում դու ունիս Աստծո օգուց հայտնություն, որի մասին Հիսուսը խոսա, որ մարմինը եւ այրունը չհայտնեց քեզի, դու կքարոզես Աստծո խոսքը, դու Աստծո խոսքը կհասցնես մարդկանց, ու գիտեք, սա ամենայն ստուգիչ կետն է, որով դու կարող ես ինքդ քեզի ստուգել։ Եթե դու մարդ ես, ում բերանին ավետարանի բարի լուրը կա, ուրեմն քո ունեցած հայտնությունը Աստծո հոգուց է, որ Հիսուսն է Քրիստոսը։ Եթե դու ունես քո շուրթերի վրա պատկան, եթե դու ունես քո շուրթերի վրա Աստծո սերը փոխանցելու պատկան, Հիսուսի հայտության մասին խոսալու պատկան, անպայման ես գործը քո կյանքի մեջ երևա, ու Հովանու ավետարան 6-րդ գլխի 73-րդ համարի մեջ մենք կտեսնենք առաքյալ ինքը տանի մեր ուրիշ խորը հայտության մեջ Աստված ճանաչողության առումով։ Հովանու ավետարան 6-րդ գլուխ 70 համարը, եւ մենք հավատացինք եւ ճանաչեցինք, թե դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին։ Գիտես, մեր ուրիշ պատասխանի մեջ ոչ միայն խոսա հավատքի մասին, այլ նաեւ խոսա ճանաչողության մասին։ Ինչ է ճանաչել? Հավատքը ինքը մի հատ հոգևոր զգացողություն է, հոգևոր ուժ է, որ նոր Աստված դրել է մեզ։ Ճանաչողությունը հարաբերություն է։ Գիտեք, եթե այսօր մարդը ինքը օրինակի համար պատկերացրեք, երիտասարդ տղեն կտեսնի երիտասարդ աղջիկան կսիրարվի իրա վրա ու կուզենա ամուսնանա, ինքը կհավատա, որ այդ աղջիկը իր մեմասն է, մյուս կողմը կհավատա, որ այդ տղեն իր մեմասն է, ուղղակի ստեղ հավատքը կգործի, բայց աստիճանաբար իրանք իրար սկսեն վճարաճել հաղորդակցության միջոց։ Աստված ճանաչողության մեջ նույնպես կա հաղորդակցություն։ Այսինքն, երբ որ դու ունես հայտնություն, որ Հիսուսն է Քրիստոսը, կենդանի Աստծո որդին, դու կսկսես հաղորդակցվել ու ճանաչել իրան։ Աղոթքը քեզ համար սպասելի ժամ կդառնա։ Երբ դու առանձնանաս աղոթքի մեջ, երբ դու վերցնես Աստծո խոսքը քո ձեռքերի մեջ, երբ դու փտրես իր երեսը, երբ դու հաղորդակցվես իրա հետ, իրան ավելի ճանաչելու, իրան ավելի մոտենալու համար, այսինքն մենք կտեսնենք այդ փափագ Աստված ճանաչողության։ Գիտեք, իրականության մեջ Աստծուն ոչ միայն հավատալ է պետք, այլ իրան ճանաչել է պետք։ Հենց այդ ժամանակ, որ այդ թակավորության բանալիները սկսեն գործել, որովհետև դու կիմանաս ով է ինքը ու ո՞ն է իրականքը։ Ու շատ անգամ ես բերել եմ շատ տարբեր օրինակներ, մի հատ ազնվորությունը, որ ա դրսից ինքը զանգեց, ու ինքը մեծ նեղության մեջ էր, մեծ դժվարության մեջ էր, ու հասել էր այն պահը, որի մեջ ուղղակի ինքը իրան լքված կզգար, իրա խնդիրը չէր լուծվի, իրավիճակ չէր փոխվի, իրան արդեն իրա տնից դուրս կհանեին, ու շատ միամահավոր վիճակ էր։ Ինքը սկսեց խոսալ ինձ հետ, ես իրան սկսեցի քաջալերել, Աստվածքերի չի թողա, մի վախեցի, այդ հարցիկը լուծվի, իրավիճակը փոխվի, երկու օր հետո զանգեց, Հովիվ ջան, Աստված օրհնե քեզ, ես տեղափոխվել եմ, ամեն ինչ շատ լավ է, հետո ձի կարծնեք սա, Աստված քեզ սելեր, որ ինքը պիտի լուծի այդ հարցը։ Ես էլի չէ։ Սա ինչ կունցի կամ հավաքով քաջալերեցի։ Ասեց, ես կճանաչեմ իրան, որ ես պետք չի թողա իրան սովորել։ Ամեն, ամեն, ամեն։ Ես կճանաչեմ իրան։ Ինձ պետք չի ամեն ինչին հայտնություն ունենալ, ես կճանաչեմ իր սերը, իր մեծությունը, իր ողորմությունը, որ իր նպատակ իր ազավաններին օրհնելն է, հայտնություն պետք չէ։ Երբ որ դու ունես Հիսուս Քրիստոսի Աստծո որդի լինելու հայտնությունը, դու սկսես կճանաչել իրան։ Իրականում Աստված մեր ամեն մեկին կանչել է իրան ճանաչելու համար։ Աստված, երբ որ Աբրահամի հետ խոսար, Աբրահամին կոչեց բարեկամ, ինչի համար բարեկամ, որովհետև բարեկամի հետ կհաղորդակցվին, բարեկամի հետ կնստին ու կելնին, բարեկամի հետ ժամանակ կանցկացնեն։ Աստծո նպատակը մեր ամեն մեկի հետ հաղորդակցվելն է, Աստծո նպատակն է, որպես մենք ամեն մեկը ճանաչենք իրան, ու եթե կունեցածդ հայտնությունը տիրոջ հոգուց եկած հայտնություն է, դու կփապակի սիրո առաջ կանգնելու, որպեսի ճանաչես իրան։ Դու իրան կարոտես ոչ թե որպես Աստված, ով դեր Աստված ես, դու ես կխնդրեն, ես իմ կարիքս, այլ դու իրան կմոտենաս որպես քո հորը։
կմոտենաս իրան կնստի շատ քիչ, սկսես իր այդ զրուցել, հուսիր դետ կպացես իր առաջ, իր այդ սկսես կհաղորդակցվել ու իրան կմոտենաս, կու կարիքները կլծես իր առաջ ու անգամ այդ կարիքների մեջ, ամենակարևորը, որ նրա քեզի համար կա իր ներկայությունն է. Ես պատմել եմ այս օրինակը, որ նրա եղել է իմ կյանքիս մեջ մեկ անգամ ևս հիշեցնեմ, տարիներ առաջ, երբ որ ես զինվորական ծառայությունից հետ վերադարձա, սկսեցի մտնել շատ ուժեղ խոր աղոթների մեջ. Գիշերը վեր կենայի սկսեցինք աղոթել. Ես գիշերը ամեն անգամ իրական հանդիպում էր Հիսուսի հետ. Ես սկսեցի ավելի իրան բացահայտել, ավելի իրան ճանաչել. Ամեն անգամ, երբ աղոթքը սկսվեց ճանաչ, ես սկսեցի Տեր, ախր մեզ հանդիպան մեջ, ես կարիքիս մասին չխոսացի. Ես դժվարությունը սկսեցի քեզի. Այս խնդիրները, ապագան, հետոն, ինչ կդեղնի, այս դժվարությունները, որոնք որ կան իմ կյանքիս մեջ, որն է դա ամենի լուծումը։ Հետո հաջորդ գիշեր, երբ որ կարոտեի նորից իր այդ իրական հանդիման մեջ էի, էլի կմոռանայի։ Էլի աղոթքից հետո կսեցի Տեր, ես անգամ էլ սկսեցի, կխնդրեմ ինձ մի օրը հիշեցրա, երբ որ դու իրական ես, երբ որ դու ինձ հետ խոսաս, ես այս ամենը սեմ քեզ ու պատասխան իմանամ։ Ու գիշեր մեկ անգամ աղոթքի ժամանակ Սուրբ Հոգին խոսացել ես, այն լավ աղոթքի ներկայության մեջ է, ո՞ն է քո խնդիրը, ո՞ր հարցի պատասխանը դու ուզես իմանաս։ Գիտեք, ես նայեցի այն բազում խնդիրներին ու ոչ մեկը չսեցի իրա, սեցի Տեր, դու ամենակարող Աստված ես, քո ներկայությանդ մեջ ես խնդիրների իրադարձումը կունենա, ավելի լավ ես վայելեմ քեզ, հաղորդակցվեմ քո հետ, ավելի ճանաչեմ քեզ։ Հետո գիտեք, շատ ու շատ անգամ մենք Աստծուն կմոտենանք, կարծես թե մեկը, մենք խնդիր ունենք, դու պատասխանես, իսկ տալիս են դու վերցրա, այս հոգսը, այս կարիքը, այս դժվարությունը, Աստված ճանաչողության մեջ նման բան չկա, Աստված ճանաչողության մեջ կա Աստու ու կա ինքը, որին դու կմոտենաս, որին կերկրպագես, որին կփառաբանես, որի ներկայությունից կկշտանաս, ում կճանաչես որպես սիրող Աստված, ում կճանաչես որպես մեկ, ով ամենն է ամեն բանի մեջ, ու այդ խոսքերը կլցնեն քո կյանքը, այդ խոսքերը կլցնի քո ընտանիքը, այդ խոսքերը կլցնի քո կարիքը, այդ խոսքերը կբավարեն քո կյանքի մեջ եղած այն դատարկությունը, որի պատճառով անհանգստություն կա քո մեջ։ Ինչու համար, որովհետև դու կճանաչես իրան, դեք սրանից մեջ բան գոյություն չունի, ու մենալ Հիսուս Քրիստոսի մասին իրականում հոգու հայտնություն կնշանակե մոտենալ իրան իրան ճանաչելու համար։ Սիրելի քույր ու եղբայր, սիրելի երիտասարդ, սիրելի պատանի, մոտեցեք իրան իրան ճանաչելու համար, մոտեցեք իրան իր հետ հաղորդակցվելու համար, մոտեցեք իրան իրան ավելի մոտիկից ունենալու համար։ Աստված միայն Աստված չէ, ինքը Հայր է, ինքը բարեկամ է, ինքը մտերիմ մեկն է, ում մոտենալու կարիք մենք ունինք, ում երկրպագելու, ում ճանաչելու կարիք ունին, ում այդ ժամանակ ասկասնելու կարիք ունին, ում ներկայության մեջ նստելու ու իրան լսելու կարիք ունին, ու հենց էս է ճանաչողությունը։ Դեք նա կարևոր գաղտնիք սենց էս, շատ հավատացյալների կյանքեր երբեք չի փոխվի, որովհետև իրանք կմնան միայն հավատացյալ լինելու մագաշտակի վրա, պես կփոխվի այն հավատացյալների կյանքերը, ովքեր կշարժվին Աստված ճանաչողության մեջ, ովքեր կշարժվին իրականում Աստվածային հայտնության մեջ, ովքեր կուզենան Աստծուն ոչ միայն հավատալ, այլ ճանաչեն իրան, ոչ միայն հավատալ Աստծուն, այլ ճանաչեն իրան, մոտենալ իրան, ու Աստծո խոսքի ընկերտելիալը կսել, հենց ճանաչողությունը, հենց հավատքը, հենց Աստված ճանաչողության հայտնությունը հետևյալն է, որ դու կճանաչես Հիսուս Քրիստոսին, որ ինքը Աստծո որդի է։ Գիտեք, ես երկրի Տեր Աստված է, մեր կյանքի Տեր Աստված է, մեր կյանքի իրադարձությունները, որոնք որ տեղի են ունեցած, ամեն բան Աստծո ազգողության տակ է, մենք ուզենք թե չուզենք, Աստված ամեն բան գիտե ու ամեն բան կտեսնի, բայց Աստված կուզենա դու շարունակես հավատարմությամբ մոտենալ իրան, շարունակես ճանաչել իրան, շարունակես ճանաչել իրա մեծությունը, իրա սրբությունը, իրա ամենակարողությունը, որը իրականում կփոխի քո կյանքը։ Ես հիշեմ տարիներ առաջ մի հատ հարց, որ նրա ես տալիս էի Աստծո, դժվար դեպք էր տեղի ունեցել, այդ մարդ իմ համար շատ կարևոր մարդ էր, ես ուղղակի Աստծուն կսեի Տեր, ինչու համար, շատ տարիներ առաջվա պատմություն է, գուցե մինչև 20-25 տարի առաջվա, ես մի օր ավագ ունեի Տեր, ինչու համար, Տեր, ինչու համար, ես հիշեմ Սուրբ Հոգին մի անգամ ձեր խոսաց,
գործը իրավիճակների ողջունով տեսնան։ Ոչ թե ինչու համար, որովհետև դու մի անվեճք ունիս, մի անկարիք ունիս, ու երբեք դու չես ուզենա այդ բանը տեղի ունենալ, այլ փորձեր իրավիճակներին հոգևորապես նայել։ Դեպի փոխեցի մտածելակերպս։ Ես սկսեցի ուրիշ տեսանկյունից նայել հարցին։ Երբ ուրիշ տեսանկյունից սկսեցի նայել, տեսա իր մեծությունը, իր ողորմության մեծությունը, որ իշխան էր մեզ թվա, թե ինքը թողել է իշականում իր ողորմությունը վերևել կյանքի մեջ։ Ու շատ կարևոր է, որ մենք մեր իրավիճակներին հոգևորապես նայելով ուղղակի կարողանանք ընդունել այս փաստը։ Հետ վերադառնանք Մատթեոս 16-րդ գլուխը, որի մեջ մենք կտեսնենք Հիսուսի մասին հայտություն ունենալ ու ունես իրեք կարևոր կետերը՝ հավատքը, քարոզելը Հիսուսի մասին ու Աստված ճանաչողությունը։ Ու շարունակության մեջ այս հայտությունը ունենալուց հետո Հիսուսը Պետրոսին հետևյալը ասել. «Ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոսը, և այդ բեմի վրա կշինեմ իմ եկեղեցին, և դժողքի դռները չեն հաղթի նրան»։ Գիտեք ինչու համար է կարևոր ես ու դու ունենանք հայտություն իր մասին, որպես ինքը բեմ դարձնե մեր ամեն մեկին, որպեսզի դժողքի դռները չկարողանան հաղթել մեզ։ Գիտեք հայտություն պատճառը, որ ես ու դու պիտի ունենանք հայտություն մեր ունեցած հաղթանակներն է։ Աստծո նպատակն է, որպես դժողքի դռները չհաղթեն քեզի, ու այդ պատճառով Աստծո կանքն է, որպեսզի դու ունենաս հայտություն, ունենաս հայտություն ով է Քրիստոսը, քո հավատքովը, քո խարոշչությանը, դու քո Աստված ճանաչողությանը, երբ որ ամենքը կապվին քեզ իշխի մեջ։ Գիտեք իշխի նշանակը դժողքի դռներ։ Գիտեք իշխի նշանակը դժողքի դռներ։ Այն ամբողջ չարությունը, պղծությունը, անօրինությունը, մարդասպանությունները, այդ ամեն պիղծ բաները, որոնք որ այս երկրի վրա կգործեն, այդ ամենի ելքը դժողքի դռներից է։ Բայց Հիսուսը ինքը հետևյալը ասել, ես քեզի կանգնացնեմ, ու այդ դռները, այդ դժողքի դռները չեն կարող հաղթել քեզ։ Չեն կարող հաղթել քեզ։ Ինչու համար։ Որովհետև ես ու դու ունենք իր հայտությունը, որ ինքն է Քրիստոսը կենդանի Աստծո որդին, որովհետև մենք ունենալով հայտություն կհավատանք իրան, ունենալով հայտություն կքարոզենք իր մասին, ունենալով հայտություն կհաղորդակցվենք իր հետ ու կաճենք Աստված ճանաչողության մեջ։ Ու 19-րդ խոսքը հետևյալն է ասում. «Նորից մեզ շատ սիրելի խոսքը, որով մենք սկսեցինք, և ես եկեղեցի Հիսուս հետևյալը ասել քեզ, և ես կտամ քեզ երկնքի աշխարհության բանալիները, և այն, որ կապես երկրի վրա կապված կլինի, և այն, որ արձակես երկրի վրա արձակված կլինի երկնքումը»։ Գիտեք ինչ զորավոր խոսք է։ Երբ որ դու ունիս հայտություն ու Տերը քեզի կկարգուցե, որպես վեր ու դժողքի դռները չեն կարող հաղթել քեզ, այն ինչի երկրի վրա դու կապես կապված կա։ Գիտեք սկզբնիկ չորա դու կկապես օրինակի համար քո խնդիրները, քո պաշտկերը, քո կարիքները, ավելի մեծ փորձ է մտածել։ Դու կկապես կանես մեզ պատերացնել, դու կկապես ու կբերես Աստծո թագավորության սովորությունը երկրի վրա, քո ընտանիքի մեջ, դու ավելի մեծ բաների մեջ կկառնես։ Գիտեք թագավորության նպատակը քո փոքր կարիքները չեն, թագավորության նպատակը մեծ կարիքն է, որ նրա ունի այս երկիրը, ու հենց այս է ճանապարհը, որով մենք ամեն մեկս այս երկրի վրա պատասխան կդառնանք։ Գիտես գուցե դու վերաբերել ես ընտած, որի մեջ քո աղոթքի պատասխանը չես ունեցել, բայց Տերը քեզի կանչել է այս երկրի համար պատասխան դառնալու, շատ ու շատ ուրիշ հարցերի մեջ պատասխան դառնալու համար, բայց դու ունիս կարիք շարունակելու հավատարմությամբ, դու ունիս կարիք հասնելու Հիսուս Քրիստոսին հայտնությանը, որ նրա քեզ անմուշ կդարձնե ու դժողքի դռները չեն հաղթի քեզ։ Կուզենամ, որպես այս հոգու ներկայության մեջ մենք ամեն մեկս կապնինք ու փապակինք այս ընթացքը ունենալ, որպես իրականում ոչ մի բան մեր չկարողացնե։ Ես հիշեմ տարիներ առաջ, երբ որ ակա շատ հարցագումներ ու շատ խնդիրներ, մի ամ ճիշտ որոշում, որ նոր ես կայացրեցի, որ նա իրան Տերը դրես մեջս, այդ ամեն Աստծո շնորհքն է, ես հիշեմ մի ամ որոշում կայացրեցի. «Ինչ էլ եղնի Տեր, ես քու գտեմ, երբեք չեմ հրաժարվի»։ «Ինչ էլ եղնի Տեր,
Գիտեք, այդ ինչ լինելը անգամ եթե ես դժոխ երթայ, միևնույն է, ես իրավիճ չեմ հրաշալի։ Դու կպատկերացնեք ինչու դիմաց ես որոշում կայացրեցի։ Իհարկե, հետո ես պիտի ծաղեի, ինչ հնարավոր Աստծո որդին դժոխ երթա, բայց միևնույն է, իմ վճռականությունս կան էր։ Ես միևնույն է, իրան չեմ թողա։ Միևնույն է, իրավիճ չեմ հրաշալի։ Ու գիտեք, իրականում Աստված ուզենա ամեն մեկի մեջ ոչ թե լոկ խոսքով, այլ գործնական ձևով ես որոշումը բարձրանա, հավատարիմ գտնվելու, իրան ճանաչելու, իրան ամբողջ սրտով հավատալու, իր կամքը քարոզելու ուրիշներին ու Աստված ճանաչողության մեջ աճելու։ Քանիսը կուզենա աճել Աստված ճանաչողության մեջ, քանիսը կուզենա ավելի իրան մոտենա, արի կաղնիք, որդի ու մեր աղոտ կբերենք իր առաջ, ուղղակի քույրտար, որպես Սուրբ Հոգին ավելի մեզ մոտեցնե իրան։ Տեր շնորհակալ եմ։